Եղունգունես գլուխդ քորի 2012 թվականի բյուջեի նախագծում ժառանգության պատգամավոր Արմեն Մարտիրոսյանը ժողովրդական այս իմաստությունն է տեսնում։ Այս բյուջեն եւս մեկ անգամ կոչ է ուղղած քաղաքացիներին, որ եթե կարող եք դուք ինքներդ ձեր ֆիճարը տեսեք։ Նա վստահ է, որ 2012 թվականի պետբյուջեն ոչ միայն չի ունենա սոցիալական ուղղվածություն, այլև չի կարող ապահովել տնտեսական զարգացում եւ կայունություն։ Բյուջեի քննարկումների ընթացքում ժառանգությունը հանդես է եկել բազմաթիվ առաջարկներով, սակայն այս ժամանակ ֆինանսների նախարարը ինքը շատ հստակ ասաց. Դուք ընդդիմություն եք, ինչի պետք է ձեր առաջարկները ընդունենք, միևնույն է դուք դեմ եք քվեարկելու։ Այս տրամաբանությունը կարծեք թե չի փոխվել։ Քանի որ գալիք տարի նախընտրական է, ժառանգության պատգամավորը համոզված է 2012 թվականի բյուջեն իշխանությունը հիմնականում օգտագործելու է ձայներ կորզելու համար։ Ընդամենը 1-2 օր առաջ տեղեկացանք, որ կառավարությունը 10 միլիարդ դրամ Պաշտային ֆոնդից տրամադրել է ամեն մի մարզի, ինչը նշանակում է հենց այդ նախընտրական գործընթացների համար բնականաբար սարքվելու է ինչ-որ ճանապարհ, ջրագիծ, այնտեղ հանրապետականի կամ իշխող այլ կուսակցությունների դրոշներ են ծածանվելու։ Նարինե Էդիցյան, ԱԻՓ։